Իշխանության երկրորդ մարդ ազգային ժողովի նախագահ հայտարարում է, ասում է, ժողովրդավարության բաստիոնը ոչ թե Միացյալ Նահանգներն ու Եվրոպան են, այլ Հայաստանի Հանրապետությունն է։ Դուք որտեղ եք տեսել ժողովրդավարական բաստիոն, որտեղ հարձակվեն դատարանների վրա, որտեղ արգելապակեն դատարանների մուտքերը, որը արվում է պետության ղեկավարի կողմից։ Դուք որտեղ եք տեսել ժողովրդավարության բաստիոն, որտեղ ազգային ժողովի կողմից ընտրված սահմանական դատարանի ներկայացուցիչը իրեն ինքնահռչակում է սահմանական դատարանի նախագահ։ Սա քաղաքական սամազվանեցություն է։ Սամազվան, ես գիտեք, չէ՞, պես պատմության մեջ եղել են Լժե Դմիտրի առաջին, Լժե Դմիտրի երկրորդ, Եմելյան Պուգաչով։ Եմելյան Պուգաչովն ասում է, ես Եկատերինայի ամուսինն եմ, ես չեմ մահացել, ես կամ Լժե Դմիտրին, որը կերս Մետրին նաև ասում է, ես արքայազնն եմ։ Հիմա, եթե պետ հապատասխան ազնավորությունը ինքը իրան հրճակել է իշխանության դուր համաձայնությամբ սահմանական դատարանի նախագահ, դե ես չեմ զարմանալ, որ Նիկոլ Փաշինյանը առավոտ այսօր արտանա և սուրճը խմելուց հետո որոշեն, որ ինքը այլևս Տիգրան Մեծն է, ոչ թե Նիկոլ Փաշինյանն, ինքը իրան հրճակում է արքայից արքա Տիգրան Մեծ։ Ես կարծում եմ, որ ամեն ինչին չափու սահման պետք է լինի։ Անվտանգության մասին կարող եմ ասել, այս անվտանգության ոլորտում մեր գործերը ընդհանրապես չեն փայլում։ Տեսեք, Փաշինյանը հայտարարեց, որ ինքը ամեն ինչ անելու է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնը մնա Հայաստանի Հանրապետությանը։ Հիշում եք, պարլամենտում 2019 թվականին Հիմա 19 թվականն է, և պարզվեց, որ նույնիսկ Հայաստանի գլխավոր քարտուղարի թեկնածուի հարց չեն էլ քննարկել։ Քննարկում են Բելարուսի թեկնածուի հարցը, պարզապես հետաձգվեց մի տարով 20 թվականին նորին կնշանակեն։ Այսինքն, Հայաստանի Հանրապետությունը Նիկոլ Փաշինյանի ջանքերով, Յուրի Խաչատուրովին հետ կանչելով, զրկվեց այս 1.5 տարին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, այսինքն ODKB-ում, գլխավոր քարտուղարի պաշտոնից։ Եթե որևէ մեկը գտնում է, որ այստեղ որևէ տարբերություն չկա, ես հիմա ասեմ, տարբերություն կա, ով է գլխավոր քարտուղարը, Ղրղստանի, Բելարուսի ներկայացուցիչն է, թե մի գեներալ, մարտական գեներալ, որը ինքը յուրաքանչյուր Արցախի դիրքարդիր գիտի, որի համար Արցախի խնդիրը ոչ միայն ուղեղի, այլ նաև սրտի խնդիրը։ Ո՞նց կարող է տարբերություն չլինի։ Տարբերություն չկա, հա՞, ասենք Տիգրան Սարգսյանն է Եվրասիականի ղեկավար, թե չէ։ Ո՞նց չկա։ Բա որ տարբերություն չկա, ինչ է Լուկաշենկոն ամեն ինչ անում, որ Բելարուսի ներկայացուցիչը ընտրվի։ Եթե տարբերություն չկա, ինչ է Նիկոլ Փաշինյանը պարլամենտում հայտարարում և նաև արտգործ նախարարը, որ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանը շարունակի նախագահել գլխավոր քարտուղարի պաշտոնը։ Սա մեկ ծախողում, ծախողում համար երկուս։ Մարտի սկզբին Փաշինյանը Իրանում խայտառակ, անհեթեթ, ես չգիտեմ, դուք լրագրողները կարող եք ավելի տենց այլ բնորոշումներ տալ, հայտարարություն արեց։ Համենայն դեպս պետական գործչին, երկրի ղեկավարին ոչ բնորոշ հայտարարություն արեց օտար երկրյա գործակալների մասին, հիշում ենք, չէ՞, բոլորս, ասես քաղաքական դաշտում կան գործիչներ, ովքեր օտար երկրյա գործակալներ են։ Նույն օրը երեկոյան ես պահանջեցի Փաշինյանից և ուժային կառույցներից ներկայացնել օտար երկրյա գործակալների անունները, պլյուս դրա իրականացնել կոնկրետ միջոցառումներ։ Եթե իմ երկրում վխտում են օտար երկրյա գործակալներ, ինչպես ասում է պետության ղեկավարը ոչ բարով, ու ուժային կառույցները ոչ մի բան չեն անում, պետության ղեկավարներ ոչ մի քայլ չի ձեռնարկում, լավ, կամ քաղաքական ամերսունակությանը, կամ քաղաքական ջրիկություն, հիմա դու կընտրեք, այս հայտարարություն քաղաքական ամերսունակության արդյունք է օտար երկրյա գործակալների, թե քաղաքական ջրիկության։ Շարլ դե Գոլն ասում էր, պետական և քաղաքական գործի համար
ամենամեծ պրոբլեմը քաղաքական ջերմության արկայությունն է։ Հաջորդը՝ դավադիր ուժերի մասին։ Օտարիա գործակալների հարցը չլուծված Փաշինյանը հանդես եկավ եւս մեկ անհեթեթ հայտարարությամբ, նշելով, որ Արցախում եւ Հայաստանում կան ուժեր, որոնք դավադիր են, որոնք դավադրություն են պատրաստում եւ որոնց նպատակն է պատերազմի վերսկսումը։ Ասելու ասում եմ, որ Փաշինյանի այս հայտարարությունը հակապետական հայտարարություն է։ Ինչու է հակապետական? Փաստերով եմ ասում։ Մեր դիվանագիտությունը եւ խորհրդանական եւ պաշտոնական այս վերջին 25-30 տարվա ընթացքում բոլոր միջազգային ատյաններում, բոլոր անկախ ուսալցական պատկանելությունից, այդ Փաշինյանի քաղաքական երկխմբակցությունը մեզ հետ միասին, կամ մենք իրենց հետ միասին, բոլորս, Լևոն Տեր-Պետրոսյանը մինչև Սերժ Սարգսյանի իշխանությունը, փաստերով ներկայացնում ենք, որ տարածաշրջանի անվտանգության սպառնալիքը դա Թուրքիան է եւ Ալիևը, եւ դրա վառ ապացույցը ապրիլյան պատերազմն է։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ եթե պատերազմը սկսի, Հայաստանում ու Արցախում կան ուժեր, որոնք պատերազմ են ուսում։ Սա ուղիղ քարտ բլանշ է, կանաչ լույս է Ադրբեջանի ռազմական գործողությունները սկսելու, ուշ թե շուտ, եւ այդ գործողությունների սկսման մեղավորությունը դնել Հայաստանի վրա։ Եթե Նիկոլ Փաշինյանը Հայաստան ասելով մենակ Իրանի նկատի ունի, պետք է ասեմ, ինքը չարաչար սխալվում է։ Ալիևը շատ հանգիստ կարող է ասել, դե քանի որ Նիկոլ Փաշինյանը չէր ասում պատերազմ են ուզում Հայաստանում ու Արցախում, արցախցիները սկսեցին պատերազմ։ Սա հակապետական հայտարարություն է։ Երրորդը, մայիսի 1-ից 3-ը, այնուհետև հունիսի 7-ից 11-ը, Ադրբեջանն ու Թուրքիան երկու մեծ սրավարժություններ են կազմակերպել։ Մենք ինչ ենք արել։ Մեր իշխանությունը շարունակել է բաժանել հասարակությանը սևերի և սպիտակների, մեր իշխանությունը շարունակել է բաժանել հեղափոխականների և հակահեղափոխականների, մեր իշխանությունը փոխարեն միավորել հասարակությանը այն պայմաններում, երբ Թուրքիան և Ադրբեջանը միավորվում են և զորավարժություններ են իրականացնում և շքերթ են կազմակերպում Բաքվում, քաղաքացու օրանշում, Պրոսպեկտում քյաբաբ խորոված ուտում, ով է չի ուզում ուտի, ասպա դուք եք գնացեք խաշկերեք։ Էսա, սա խայտառակություն է։ Մայիսին իմ Փաշինյանը մեկնում է Արցախ, որպեսի համազգային տոնին մասնակցի, տեսնում Արցախի հերոս Սերժ Սարգսյանը այնտեղ է, միանգամից վերադառնում է, չի սպասում գոնե մի օր անցնի տնաշենը, միանգամից գրառում է անում, Արցախում հակահեղափոխականները գլուխ են բարձրացրել, դե կներեք, որ քեզ չէին կարծել, որ երբ գնանք Արցախ։ Ընկեր ջան, այդ մարդիկ Արցախի հերոսներ են, ինչքան էլ սրբագրես պատմությունը, խմբագրես պատմությունը, բաներ կա, որ չես կարող խմբագրել։ Սերժ Սարգսյան պետական գործի գլխավորությամբ, որպես Արցախի ինքնապաշտպանական ուժերի հրամանատար, մեր ուժերը հաղթանակ են տոնել և հաղթանակով են ավարտել Արցախյան առաջին պատերազմը, ինչպես նաև երկրորդը, վերադառնում է, և ամենավտանգավոր բանը, որ ես տեսա, արդեն Փաշինյանը իր անձնական խնդիրները չի կարողանալ տարբերակել պետական խնդիրներից։ Ինչպես կասեր Վազգեն Սարգսյանը, մենք իրար սիրել պարտավոր չենք, բայց մենք իրար հարգել ու հանդուրժել պարտավոր ենք։ Փաշինյանին ասեք, պարապ ժամանակ խորովավ մի կեր, Վազգեն Սարգսյանին կարդա, մեր մեծերին կարդա, ովքեր համերաշխություն ու միասնություն են կարուզում։ Այո, չէ, թուրը թանաց, ընկեք ու քաղաքական ընդդիմախոսների հետևից։ Ինչա Բակո Սահակյանը և Արկածի Ղուկասյանը եկել էին դատարան Ռոբերտ Քոչյանի համար միջտորդություն անելու և ողջագուլվելու, որը լրի որենքի մեջ տեղավորվում է այդ միջտորդությունը։ Մարդը նյարդայնացավ, մի քանի օր հետո հայտարարեց, որ Արցախի իշխանությունները իր պարի ընկերները, դա ինչ է խոսալու ձևա։
Լավ, մենք քուչի բազարը, սա ինչ պարինգեր է։ Ավելի լավ է պարինգերները լեն քաստել լիֆտի ինգերներ, ընգեր։ Բայց լիֆտի ինգերը չի ինչ կա, որ դիրքը նորմալ է իր համարում։ Եվ ինչ արեց։ Ասեց, բայց սա Արցախ իշխանությունները որևէ ես եմ տեղեկությունները փոխանցել, չէ՞, եւ փաստաթղթերը եւ տեղեկություն չունեին։ Եվ նույնը Բաքու Սահակյանը հակադարձեց, ասեց Հայաստանի բոլոր իշխանությունները եւ բանակցություններից առաջ եւ բանակցություններից հետո Արցախի իշխանություններին տեղեկացրել են բանակցային գործընթացի մանրամասներին։ Կարճ ասած Բաքու Սահակյանը ասեց, Նիկոլ ջան, դու սուտ ես խոսում։ Եվ որ ասում ես Արցախի իշխանությունները տեղյակ չեն եղել, տեղյակ եղել են։ Տեր Պետրոսյանից մինչև կես գնալուց էլ գալուց էլ մեզ տեղեկացրել են։ Ավելին, բայց այդ տեղյակ չեն եղել։ Այդ Միսկի խմբի համանախագահները կամ ԵԱԿ-ի նախագահի ազգական ներկայացուցիչը, որ գնում են Արցախ հանդիպում Բաքու Սահակյանի հետ, ինչ են քննարկում։ Եղանակի տեսությունը։ Եվ վերջին մի նախադասությամբ նաև հարադառնամ վերջին Վաշինգտոնյան հանդիպմանը Մամեդյարը Մնացակայան, կարծեմ եւս Փաշինյանը ձախողվել է։ Ես ինչ խոսեցի, փաստերով եմ խոսել։ Ի տարբերություն իրա, որ ասում է փայլուն է բանը, ընդդերության փայլուն էլ կարա դառնանք, ուսով եմ։ Լսեք, Փաշինյանը գալով իշխանության 18 թվականի մայիսի 9-ին նոր թեզ դրեց, ինչպես ինքը ասում էր իր թեզերը եւ հայեցակարգը ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի, ոչ Ռոբերտ Քոչյանի, ոչ Սերժ Սարգսյանի թեզերին նման չեն, ինքն ունի իր հայեցակարգը, այդ հայեցակարգը տեսանք որն է։ Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի եւ Ժնևի համաձայնություններին պատմության գիրկը ուղարկել է Փաշինյանի եւ նրա իշխանության թեթև ձեռքով։ Վաշինգտոնյան հայտարարության մեջ մենք որևէ բան չենք տեսել, որևէ հղում Սանկտ Պետերբուրգին, Ժնևին եւ Վիեննային, որևէ հայտարարություն, որևէ հղում չկա։ Սա հայկական դիվանագիտության անձրավ Նիկոլ Փաշինյանի պարտությունն է քաղաքական եւ դիվանագիտական։ Էլ չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա իշխանության կողմից այդքան թմկահարված Արցախի վերադարձը բանակցությունների սեղան, իսկի բանի տեղը չեն դրել։ Հիմա ընդհանրապես չեն վերադառնում, մի անգամ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահները նենց հայտարարություն արեցին, դիտի դեղին քարտ էր, մի անգամից երկու կարմին քարտ էր։ Բայց մի դիչի չի խոսում։ Դեթեյքը այդքան հետևողական է, այդքան դուխով է, այդքան մեզնից հայրենասեր է, այդքան էլ սաղ այդ բառերը, այդքան արդյունավետ աշխատում է քաղաքականության մեջ, կարևոր արդյունավետությունն է։ Ռուսներն ասում են, «Պոլիտիկա գլավնա նի Բալտավնիա, ա էֆեկտիվնես»։ Հիմա եթե ինքը էֆեկտիվ ու արդյունավետ աշխատում է, բա ո՞ր ախպեր ջան։ Դրա համար Նիկոլ Փաշինյանի նաև այս 6 ամսյա կառավարումը եւ տնտեսական եւ անվտանգության եւ արտաքին քաղաքական եւ ներքին քաղաքականության ոլորտներում ոչ թե փայլումն է, այլ փայլուն ստերի եւ փայլուն մանիպուլյացիաների քաղաքականությունն է։ Դա տամ որ անդամ, ինչո՞վ են սրանք տարբերվում իրենց զուտ սահմանադրոր են փորձենք հասկանալ։ Հիմա ո՞վ է սահմանադրական դատարանի նախագահ։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանն է։ Վերջ։ Եթե Վահե Գրիգորյանը սահմանադրական դատարանի նախագահ է, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար է։